poate s-a văzut hașcărești. Nu rămă crezi rământ, din oste s-a desfișit. Ce-n pane ne-nhrămut, de s-a văzut hașcărești. Սեղանի վրայից վերցնում է խաղի մի մեծ չուն, բացում է մինացյուրնի բերանը,
եւայդ մեծ ճուպը ինչ ես դումե այնտեղ հետեւաբար ընդամենը երկու վարկյանից դատարկ ճուպն է այնտեղից անում այս երեմացի ինքերը զարմացած նայում ասում են էդ ինչ ես անում հետքսը խաղող կուտեն հա ասում են դիրակ է ապքսը մենք դունը դիրակ տանձը կուտեն շնորհակալություն ինչու՞ս ես պատմեցի այս ուրախ դեպքը Քանի որ այսօր մենք համատեղելու ենք եւ լեական ինչ-որ ուտեստներ հայկականի հետ եւ հաջորդ ուտեստը որը կմատուցվի մեզ, ես խորհուրդ կտամ ուտել գիլա-գիլա։ Ասում են չկա հայկական հարսանիք Հայաստանում, որը անցնի առանց ավանդական հայկական լեական ուտեստի, որի անունն է Ռուսու։ Դիմավորեք, Ռուսու շատ մարդ է, առանց մեր դիջեյների շատ մարդ է։